Շարունակում ենք ներկայացնել իմ գործընկեր Վահե Ավանիսյանի տեսանյութերը Սիբիրի Տոմսկ քաղաքից։ Պարզվում է, այս ուսանողական քաղաքը ճանաչելու համար հերիք է ուսումնասիրել նրա արձանները։ Դրանք ավելի քան խոսուն են եւ բացահայտում են Սիբիրի բնակիչների հումորի զգացումն ու մեծ հոգին։ Այդ հատկության ցուցանիշն է Տոմսկում Անտոն Չեխովի անսովոր հուշարձանը։ Դա պատասխան է մեծ գրողին, որը հարբեցող է անվանել տեղաբնակներին։ Տոմսկ այցելելուց հետո Չեխովն իր հիշողություններում գրում է, որ այստեղ բոլոր մուժիկները հարբած են, սակայն մուժիկները Անտոն Պավլովիչից չեն նեղանում, եւ այսօր քաղաքի կենտրոնում կանգնած է Չեխովի արձանը, պատկերված հարբած մուժիկի տեսանկյունից։ Չեխովը եղել է Տոմսկում 100 տարի առաջ, եւ եթե նրան այստեղ շրջապատել են միայն հարբած մարդիկ, ուրեմն նրանց աչքերում Չեխովն այսպիսի տեսք է ունեցել։ Ամենայն դեպս այդպես է կարծում հեղինակը, Տոմսկի ամենահայտնի քանդակագործ Լյոնցի Ուսովը։ Նա չի խոստովանում, որ այդպիսով վրեժ է լուծել մեծ դրամատուրգից։ Ուսովն ուրախությամբ ասում է, որ իր հումորն ընդունվել է համակարգացիների կողմից, թեև սկզբում եղել են լուրջ քննադատներ։ Բոլորը երջանիկ են, երբ տեսնում են արձանը, ու խելքը կորցրածի պես փաթաթվում են ու համբուրում։ Ուսանողները քննությունից առաջ շոյում են քիթը։ Քիթը շոյելով հաջողություն են սպասում մարդիկ։ Միանգամից այն հայտնի դարձավ Ռուսաստանով մեկ։ Մի քանի րոպե Չեխովի արձանի մոտ գտնվելով մենք ականատես էինք մարդկանց հավատին դեպի արձանի կախարդական ուժը։ Խանգություն եմ պահում, ասում են կատարվում է։ Քեզ հետ եղել են նման դեպքեր։ Այո, հենց այսօր վարորդական իրավունքի քննություն էի հանձնում եւ ստացա։ Եվ Չեխովն օգնում է։ Ինձ թվում է օգնում է։ Ես միշտ կողքով անցնելիս անպայման շոյում եմ քիթը։ Լյոնցի Ուսովի այս քանդակը ամենատարօրինակը չէ։ Նրա արվեստանոցում բազմաթիվ են մարդկային հարաբերությունների զանազան կողմերն արտահայտող նախագծեր։ Նա պատրաստում է քթի արձան կամ համբույրի, պատկերում է, թե ինչպես է հասարակության մեջ հեշտորեն բարձրանալը և նույնքան հեշտ է այդ սոցիալական սանդուղքից ընկնելը։ Հարբեցողության թեման նա դարձրել է մեկ առանձին արձան՝ մարդը բաժակի առջև։ Եվ խմել չի կարելի, եւ չխմել չի կարելի, ի՞նչ անել, այ քեզ խնդիր։ Տոմսկում շատ են տարօրինակ արձանները, այստեղ ուսանողությունը 1/5 մասն է կազմում բնակչության, եւ բնական է, որ ուսանողներն ունեն իրենց պահապանը։ Տոմսկի պետական համալսարանի դիմաց կանգնեցված է Սուրբ Տատյանայի արձանը, իսկ վերևում հրեշտակներն են, դաս են պատրաստում։ Ես Տոմսկի պետական համալսարանի ուսանող եմ, հոգեբանական ֆակուլտետի։ Ամեն քննությունից ու քննաշրջանից առաջ գալիս եմ այստեղ Տատյանայի մոտ։ Կարծում եմ ինձ օգնում է։ Ամենայն դեպս մինչև այժմ գերազանց եմ անում։ Իսկ բժշկական համալսարանի դիմաց հղի կնոջ արձանն է։ Այն ունի խորհրդանշական լուծում եւ կարծես թե հղի կնոջ ներսում ամփոփված է մի ողջ աշխարհ։ Տոմսկում կա նաեւ ֆուտբոլասերի արձան եւ այստեղ կարելի հանդիպել անգամ մաշիկների քանդակի։ Հողաթափերը նշանավորում են հյուրընկալությունը։ Հողաթափերի այս անսովոր արձանի հետ նույնպես կապված են ավանդույթներ։ Այստեղ ոչինչ չէլ պետք չէ, պարզապես պետք է հագնել եւ երազանք պահել։ Ինչպես ամեն մի հետ խորհրդային քաղաքում, Տոմսկում նույնպես ամենամեծ արձանը նվիրված է երկրորդ աշխարհամարտի հաղթանակին։ Այն վեր է խոյանում քաղաքի բարձրադիր մասում եւ համարվում է լավագույն զբոսավայրը։ Եվ այսպես ամեն անկյունում հուշարձանները պատմում են Սիբիրի մարդու մասին, իսկ Տոմսկում մարդիկ էլ ավելի առանձնահատուկ են։ Говорят, Томск город умный, правда, Чехов. Ասում են Տոմսկը խելացի քաղաք է։ Ճիշտ է, Չեխովը գրում է, որ այստեղ յաման խելոքներ կան։ Մոտենում ու անպայման պահանջում են մի բաժակուղի, բայց լուրջ 100,000 ուսանող կա 500,000-անոց քաղաքում։ 5 համալսարան, ինստիտուտներ, ավելի քան 100 տարի համալսարանական քաղաք լինելը թողնում է իր հետքը։ Վահե Ավանիսյան, Էմմա Գրիգորյան, Տոմսկից, հատուկ հորիզոնի համար։